Թուրքիայի դեմ նոր պատերազմ է հայտարարված, իրադարձությունների նոր զարգացում է սպասվում, Բեսթայմս.կետրոն գրում է։ Ռուսաստանը նորագույն զինտեխնիկա է փոխանցել Սիրիային Իդլիբը գրոհելու համար, այս մասին հաղորդում է Ավիապրոն։ Մի քանի օր առաջ ռուսական ռազմանավը ժամանել է Սիրիա, հայտնի է դարձել, որ սիրիական բանակը ստացել է ռուսական նորագույն զենքեր ու սարքավորումներ։ Ենթադրաբար այդ ռազմամթերքը պետք է օգտագործվի Սիրիայի Իդլիբ նահանգի վրա հարձակման համար։ Խոսքը գնում է ոչ միայն փոքր զենքերի, այլ նաև ծանր ռազմական տեխնիկայի, հրթիռային համակարգերի, հակատանկային համակարգերի ու այլ գերհզոր ռազմատեխնիկայի մասին։ Սա վկայում է մի բանի մասին, որ Սիրիան պատրաստվում է մեծ հարձակման և շատ լուրջ մոտենում Իդլիբի հարցը վերջնական լուծելու համար։ Այս պահին պաշտոնական այլ մանրամասներ այս մասին չկան, սակայն օրեր առաջ չհաստատված տեղեկություններ կային, որ Սիրիայի Իդլիբ նահանգի առաջնագծում նոր S-90 տանկեր են նկատվել։ Սա վկայում է այն մասին, որ ռուս զինվորականները լրացուցիչ ուժեղացրել են սիրիական զորքերը ահաբեկիչների վրա մոտալուտ հարձակումից առաջ։ Մեկ օր առաջ հայտնի դարձավ նաև, որ ռուսական ռազմատրանսպորտային ինքնաթիռները ներգրաված են Սիրիայի հյուսիսարևմտյան 4 նահանգներ սիրիական զորքերի լայնածավալ տեղափոխման մեջ, որոնք ինչպես և սպասվում էր կմասնակցեն վերջնական հզոր հարձակմանը։